Տեկնածուին ուղղվող հարցերի եւ պատասխանների փուլում հաջորդ հարցը Լիլիթ Ստեփանյան։ Շնորհակալություն։ Պարոն Ջանգիրյան, ճիշտ ասած, ձեզ հարցեր տալու շրջանակը բավականին մեծ է, կարողացել եմ 3-ը առանձնացնել։ Ուրեմն դատական իշխանության անկախության հարցը, ինչպես հետ խորհրդային բոլոր երկրներում, այդպես էլ մեր մոտ շարունակում է մնալ ոչ մխիթարական վիճակում։ Այսինքն այն քայլերը, օրենսդրական նախաձեռնությունները, պայմանները եւ միջավայրի ստեղծումը, որ մինչ օրս իրականացվել են Հայաստանի Հանրապետությունում, գուցե անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման են եղել նշված խնդիրը լուծելու համար։ Սա իր հերթին քաղաքացիների մոտ որոշակի տրամադրություններ, դժգոհություններ եւ կարծրատիպեր է ստեղծում, որոնց արտահայտություններին կարելի ամեն օր մեր առօրյա կյանքում հանդիպել։ Ձևավորել են որոշակի կարծրատիպեր։ Կխնդրեմ ձեր դեղատոմսը այս հարցում ներկայացնեք, ինչ քայլեր եք տեսնում նշված խնդիրը լուծելու համար։ Երկրորդը, ձեր խոսքում նշեցիք, որ մրցունակ դատավորներ ունենալը շատ կարևոր է եւ կարևորեցիք այս փաստը նաեւ փաստաբանական համայնքում որոշակի դրական էֆեկտ ունենալու հարցում։ Ձեր ինքնակենսագրականից կարելի է հասկանալ, որ դուք բուհում դասավանդում եք եւ չեք տեսնում արդյոք բազային կրթության կարևորությունը եւ անհրաժեշտությունը այստեղ, որտեւ դատական համակարգի բոլոր ներկայացուցիչների համար ի վերջո կրթությունը նույնն է եւ շատ հիմնական անկյունաքարեր դրվում են հենց կրթության միջոցով։ Ինչ բացեր եք տեսնում, գուցե ծրագրային հագեցվածության խնդիր կա կամ բովանդակությունների վերանայման խնդիր կա, եւ վերջում կխնդրեմ գնահատեք բարձրագույն խորհրդի գործունեության օգտակար գործողության գործակիցը իր գործունեության սկսելու պահից, ինչ դեր կարող էր այն ունենալ դատական համակարգի առողջացման կամ անկախության վրա, որը չի ունեցել։ Շատ պատասխանատու հարցադրումներ եք կատարում։ Հիմա ես պետք է գնահատական տամ, ասենք իրավաբանական, կրթական բոլոր հաստատությունների կողմից պատրաստվող մասնագետների որակին։ Նախ ես այդպիսի խնդիր չունեմ, որ ես գնահատական տամ։ Ես ավելի, նույնիսկ այն հետ բուհական վերապատրաստումը, որը գործում է հիմա մեր երկրում, չգիտեմ, արդարադատության ակադեմիա, քնիչականների, քնիչների վերապատրաստման 2 տարյա ինչ-որ դասընթացներ, դատախազների, դատավորների, դրանք ես ավելորդ եմ համարում, ազնվորեն, որովհետև իրենք այնտեղ բացի, ասենք, մագիստրատուրայում դասավանդվող առարկաների տեսականից ավելի բան չեն կարող սովորել, եւ դա այսպես հավելյալ դժվարություններ են այդ համակարգերը բարեփոխելու համար, նոր հոսքեր, նոր մտածողությամբ երիտասարդ մարդիկ ներգրավելու համար։ Տեսեք, հիմա օրինակ ոչ ոք չի կարող քննիչ նշանակվել, եթե ինքը այդ քննիչների այդ բանը չի անցել։ Ոչ ոք դատավոր չի կարող, եթե դատավորներինը չի անցել, եթե ինքը չունի ինչ-որ գիտական աստիճաններ, այսեն եւ այլն։ Դրա համար ես կարծում եմ, որ մասնագետների համար, օրինակ քննիչի համար առաջ ինչպես էր, փորձաշրջանով էին նշանակում, քննիչի ստաժոր, նշանակում էին քննիչի ստաժոր, դա փորձաշրջան էր անցնում, արդեն նրա այդ ստաժավորումը ղեկավարող մասնագետները գրավոր եզրակացություն էին գրում, սա կարող է աշխատել, թե չէ, չի կարող, որտեղ քննիչը մի օրում չեն դառնում, ոչ էլ ինչ-որ տեսական դասընթացներ սովորելով։ Դա այսպես պրակտիկ աշխատանք է, հմտություններ է, քննության տակտիկա է, մեթոդիկա է, տարբեր գործերի բարդություն եւ այլը, օպերատիվ աշխատանքի ինչ-որ հմտություններ իրենք պետք է ունենան, որ իմանան, թե որ մարմնին ինչպիսի հանձնարարականներ տան, փորձագիտական հաստատություններից գաղափար պիտի ունենան, որ հասկանան, թե որ գործով ինչպիսի փորձաքննություն պետք է նշանակվի եւ այլ եւ այլ։ Ես կարծում եմ, իհարկե, բոլոր ոլորտներում կատարելագործման տեղ կա, բայց նաև այս իրավապահ համակարգերը իրենք պետք է այդ սկզբնական ետապում նոր աշխատակիցների ներգրավման, իրենք պետք է պատրաստեն իրենց կադրերին։ Հասկանում եք, դա շատ կարևոր է, որովհետև տեսեք, օրինակ դատավորի պաշտոնը իրավաբանական պրակտիկայի հիերարխիայի բարձրագույն պաշտոնն է, որտեղ ինքը լուծում է իրավական, իրավաբանական վեճը, ինքը կարգավորում է իրավաբանական, իրավական հարաբերությունը,
Մնացած բոլոր մարմինները քնիչ, հետաքնիչ, դատախազ, փաստաբան, պաշտպան վարկածներ են ներկայացնում, կարծիքներ են հայտնում։ Դրանց լուծող մարմինը դատավորն է։ Այսինքն, ինչև անձը դատավոր դառնա, օրինակ իմ կարծիքով, նա պետք է անցած լինի այս հիերարխիայի միջով։ Ես հիմա տեսնում եմ, ասենք, երիտասարդ շատ դատավորների, չէ՞։ Օրինակ, որոնք լուծում են ամուսնալուծության հարցը, իրենք ամուսնացած չեն, պրիմիտիվ օրինակ եմ բերում, բայց լուծում են ամուսնալուծության, ընտանիքի բաժանման, երեխաների խնամքի եւ այլնի հարց։ Ոչ գիտենք էսուրնովա, ոչ գիտենք էսարնովա, ոչ չգիտեմ աները զոնքա չէ, բայց այդ հարաբերությունների վեճ են լուծում։ Կամ հիմա տեսեք ինչ է կատարվում, ասենք մեր առաջիացյալի դատարներում։ Նույն դատավորը կարող է քննել խուլիգանության առաջին մասով նախատեսված հանցանք, որը տուգանք էլ է նախատես, և կարող է ծմա ազատազրկման դատապարտվող հանցագործության վերաբերյալ գործ քննի։ Եվ այդ մեղքի լուծումը նրա ուսերին դրված է միայնակ մեղքի ու անմեղության, մեղավորության անմեղության։ Օրինակ, շատ երկրներում դա լուծում է ժյուրին, երթվյալ ատենակալները։ Մեր երկրում այդ ինստիտուտը առաջին սահմանադրությամբ նախատեսել է ինքը հնարավորությունը, որ կարող է ներդրվել, բայց հետո տեսանք, որ չի կարող աշխատել։ Ուրեմն ինչ պետք է անենք, ուրեմն մենք պետք է գնանք այն ճանապարհով, որ առավել հասարակ, ժամը լրացավ։ Հիմա արձագանքի պատգամավորը նորից հնարություն կընձեռում։ Այսինքն, հասարակության մեծամասնության ընկալումներին համապատասխան անկախ դատակարգ համակարգ ունենալու համար գործում են որոշ ընթացակարգեր, որոնք նույնպես կարիք ունեն վերանայմը։ Իմ կարծիքով, դրա համար էլ ես նախորդ հարցերի պատասխանների ընթացքում միշտ բարձրաձայնում էի օրենսդիր մարմնի աջակցության խնդիրը։ Բարձրագույն դատական խորհրդի անդամը, թեկուզ իրավաբան անդամը, օրենսդրական նախաձեռնություն իրավունք չունի այդ խորհուրդը ևս։ Դուք պետք է դա, իհարկե, իդեաները կարող են նաև գալ բարձրագույն դատական խորհրդից, բայց դա պետք է իրականացնեք դուք, կամ գործադիրով դա կգա, կամ դուք կնախաձեռնեք որպես օրենսդրական նախաձեռնություն ունեցող պատգամավորներ, բայց առանց օրենսդիր մարմնի աջակցության որևէ խնդիր սկզբունքորեն լուծել հնարավոր չէ, որովհետև բարձրագույն դատական խորհուրդը պետական մարմին է, նա էլ կարող է անել միայն այնպիսի գործողություններ, կայացնել այնպիսի որոշումներ, որոնցով նա լիազորված է կամ սահմանադրությամբ, կամ օրենքով։ Վերջ։ Հաջորդ հարց